Ավարտվեց եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամի և Gateway Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության նոր ճանապարհ ծրագրի երկրորդ փուլը։ Ծրագրում ընդգրկված էին Արցախյան 44-օրյա պատերազմից տուժած ընտանիքների անդամները։ Նրանք Արթհաուս ուսումնական կենտրոնում տարբեր մասնագիտական դասընթացների են մասնակցել։ Առաջի փուլով ունեցել ենք 57 մասնակից, երկրորդ փուլի մասնակիցները մի փոքր քիչ էին, 39 մասնակից ենք ունեցել։ Ընդհանուր դասընթացները, մասնագիտական դասընթացները 17 մասնագիտական դասընթաց ենք ունեցել։ Ընտրությունը եղել է ըստ պահանջների, հա, մեր մասնակիցների պահանջների, ինքը ավելի շատ ուղված էր այդ ընտանիքների, հա, ֆինանսական այդ կայունությունը ապահովել։ Ամիսներ տևած դասընթացների ընթացքում մասնակիցները հասցրել են հմտանալ նոր մասնագիտության մեջ, դուրս գալ հետպատերազմական դեպրեսիվ վիճակից, շուրջ 60%-ը սեփական բիզնես է հիմնել։ Մոտիվացիան նրան մեջ էր, որյանք առօրյայից կտրվում էին, մոռանում էին իրանց վիշտը, ցավը և շատ ողջունելի էր։ Ոմանք ունեն արդեն իրենց սեփական արտադրամասերը, մյուսները պատվերները կատարում են տանից, մնացածն էլ կարծում եմ իրենց տան անդամների համար են պատրաստում։ Մասնակիցների մեծ մասը կանայք և աղջիկներ են։ Նարեկացի արվեստի միությունում նրանց հանձնվեցին դասընթացների մասնակցության սերտիֆիկատներ։ Մատնահարդարման գործին հետաքրքրել է դեռևս 3 տարի առաջ, դա ինձ համար նպատակների իրականացման առաջին քայլն էր։ Մասնակցել եմ գրաֆիկ դիզայնի, սովորել եմ ծրագրեր, տարբեր այդ ուղղությունը շարունակելու համար և ապագա աշխատանք։ Ծրագիրը կշարունակվի այլ ձևաչափով, համաֆինանսավորող կողմերը կաջակցեն մասնակիցներին աշխատանքային գործիքներ ձեռք բերելու, աշխատանք գտնելու և այլ հարցերում։